Հաջորդ իրավիճակը պատկերացրեք, սիրահարված տղան որոշել է իր ուզած աղջկան նվերներ ուղարկել իր ընկերոջ միջոցով։ Ծանոթ իրավիճակ է, հես համոզված եմ, և դրա համար դիմավորեք Արամեն Պետրին և Վաչին։ Հիմա իրան սպածես դում եմ, հա։ Ապեպես դու գայր տայրել ես արջուկը բան, ապեր ինչ մի են։ Ապա որ հերը տունը լնի, հերն էլ ասմեն վայրենի դեմքա, ապեր ագրեսիվ վայրենի դեմքա։ Ոնց վայրենի չիշ, գիտես իշ վայրենի է, այսօր Հայաթում իմացա տղեքնեին, ասում են, այս վերջերես մի երկու օր առաջ, մի հատ տղա, ծաղիկները ձեռը, մեկ եկել աղջկա մոտ, ծաղիկները ձեռը, ու դուս է եկել աղջկա պաձեզդից, ծաղիկները հետևից։ Հա, ապեր հաստատ գործի, ա, հաստատ գործի, ա, նայ, եթե գործի ավ սպան անեմ, հա, կտամ շուտ կետ, լավ, ապեր, լավ, այս իշ մի այս է, ես է պտի հեծ ենց, դղ, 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 այս էր ենք հարսում, դղ, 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 կանը դել լավ, այս, այս բա դուք գործի չեք? Ինչ գործի էլ է, դով ես էլ է, ինչ գործի էլ է, ինչ գործի էլ է, դուք հավատում եք արջուկին, դուք հավատում եք արջուկին, արջուկի վկաներն ենք, հրե ինչ արջուկ էլ է, ինչ արջուկ էլ է, տաքսի սերվիս արջուկ, ես էլ մեր վիզիտ կենա, ուզում էի թողեի դրան արանքը։ Լսի, դու գիտես կանի մարդը մնաց է դրան արանք, հարա։ Ստե մենակ լուսի մարդը իրավոնք ունի դուրը ծեցելու է գավարա։ Բա ես էլ լուսի մարդն եմ, բա ես էլ լուսի մարդն եմ։ Բա արջը։ Ես էլ լուսի արջնա։ Բա ծաղիկներն արա։ Ես ծաղիկներն է, որ հանկարծ մատս կոխեմ շտեպցելը տոքը խպի հանգիս դնեմ դոշիս պարկեմ, հել ձեզ նեղություն չտամ։ Արա ձեր ես արամ չեմ ասկեմ, լուսի մարդը երեկ երեկ է, լով ես արա։ Ասում լուսի մարդը, գազի մարդն եմ, գազի մարդն եմ ես։ Արա բա արջուկ արա։ Արջուկն էլ ես թանգացումների հետ կապված, որ մարդկան սիրտը շահեն ու արկել են հետ հայրուս գազարդից։ Արա ժոգի դու, ես ժոգի դու մոտ ես եկել արա։ Մոտ եմ։ Ես ժոգի դու մոտ ես եկել արա։ Արա մի հատ 23 տարեկան կուկլա աղջիկ ունեմ, ես եմ ես տունը ապրում, ես կնգաց հետևից ես եկել արա։ Չէ, ես կնգաց հետևից ես եկել արա։ Չէ, չէ, ես ի՞նչ նամակա, ես ի՞նչ նամակա, կներես, ես չէի ուզում, որ սենց լիներ, հուսով եմ մեր հարաբերությունները կշտկվեն, ես ո՞վ ա գրել արա։ Հայրուս գազարդը։ Հայ ձեր ես արնում, արա, ինչ… Հենց իմ ասատը չէ ոտերը հենց իմա կջարդեմ։ Չէ… Հենց իմի կջարդեմ ոտերը, տաստա ես ինչա։ Բանը, ճիշտ ասեց բանը, ես ջրի մարդն եմ, հա, ջրի մարդն եմ, ինչ խապեմ, հա, ջրի մարդն եմ, ես էլ բաննա, արջուկնա, որ ջրաչափի տվյալները նայելուց ես դնում եմ, որ ծնգները չծավա, որ այս ես նայեմ, էլի։ Էլի կայնի։ Չէ, չէ։ Լսի, իմ ներվերն արդեն բլբլտը մարա։ Ուզում էլ ձեզ կես սատ կսնեմ արդ։ I love you! I love you! Ես ի՞նչ ձին արա։ Արջուկն է։ Ես կարող է փափուկ խաղալի կակուլ տավի, արա, ես ինչ արա։ Չէ, ման։ Արա խպում ես ասում I love you։ Արա ոնց որ կնիկ ես էլ, արա խպում ես ասում I love you, արա։ Լավ, լավ։ Հանգստացի մի հատ արա։ Ուրեմն մենք սոց հարցման համար ենք եկել, ինչ է կարծում, ուրեմն ես մեր կառավարության վերաբերմունք է ժողովրդի հանդեպ, արդյոք արդար է, արդար է… Լսի այն լորձ, ինչ կապ ունի արա քո սոց հարցում ես արջուկի հետ արա… Բա կառավարությունը ինչ կապ ունի արդարության հետ… Լսի…
Դու ինձ մի խափի։ Ես քեզի լուրջ բան եմ ասում, ես ժողել եմ դու, ես ինչի մարես բերե, ու մամարես բերե։ Եսի բերել ես աղջկաս է, մար արա։ Եսի տրայանսկի արջուկ, արա, մեջ ուզող տղեք, կեն լծված, մտնում են տուն, էլլեմ են արձակում են աղջկաս վրա, արա։ Ես ինչ արա։ Վայ, ձեր բնականը 45-ն է, ես 46-ի դուրը պտի ծեծեի, ոնց եմ մորած ես, ես շպոտվել եմ ձյաժան։ Հաստակ։ Բա ինչ եմ, շպոտվել եմ ձյաժան։ Արի ծեծի։ Կծեծեմ։ Արի ծեծի ասում եմ։ Կծեծեմ ձյաժան։ Արի ծեծի արա։ Արի ծեծի։ Կծեծեմ։ 46, հա ասում ես։ Հա։ Ծեծի։ Դղ Ա, պաստորեն ճշտով խառնես։ Հա, ջան, ջան, դելա, հաջողություն։ Ո՞ր էսիշ լավ բրծա, էսիշ, ո՞ր էսիշ լավ բրծա։ Արա, ես էլ եմ տունը կպցրել եմ իրար, արա ես սենյակներ, արա։ Արա, քես խափում ու մոտ ես եկել, ասալը։ Դե դողբի։ Էջս լե բրտում, էջս բրտում։ Էջս բրտում։ Քանքես ասում եմ ես ով եմ, ես ինգերս է տվել։ Ձեր աղջկանը սիրում ասես տար, որ կռված էին, ուզում են մարիջներ, ասես տար, բրիկիտը գիտենք դու գործի ես։ Չէ ասկացա, ավելի ապուշ բան չէ իր կարա, հորին է իր արա։ Չէ եմ հորինում ես բան, ասում եմ ընգերս է տվե, դու ջայլ չես եղե։ Իրելի։ Չէ, չես սիրեմ է այդ աղջկա։ Սիրելի։ Բա իրան պապու խաղալ չես ուղարկե։ Հիտ աղերգի արա։ Հիտ աղերգի։ Չէ, կարա չես ասկամ ընգերս ա ուղարկ է, կարեն ընգերս ա ուղարկ է։ Հրա ուր է այդ տղին։ Ես է զանգիմ թուկա արդում։ Զանգի թուկա վերև ըլ է։ Ապը պալի տնգլ է, արի։ Ա տուն էր, արի։ Անուն ինչ է։ Կարեն ա անուն։ Ես է թուկա գզելուցենք։ Արիս տղը լը, տղա ջան։ Բարև ձեզ։ Լսիլը։ Այ ամաչկոտ։ Էս այնքան դուխ չունես ընկերոջդ էս ղերգել որ բան նվիրի աղջկա սարա։ Տասիպ չունես արա, տղամարդկություն չունես արա։ Բա իմ աղջկա տասիպնով պետի պայ արա։ Ո՞մա պետք է ձև ամաչկոտ փեսը արա։ Արա իմ կար իմ աղջկան պետք չին տարապես էս ամաչկոտ մարդ արա։ Մի քիչ տղամարդկություն ունես, երես ի՞նչ ամաչկոտ տղա ես դու արա։ Ցավը տանեմ, ես Կարենը չեմ։ Բա ով ես? Ուղղակի Կարենը էլի ամաչած գաստ է։ Արա ուր է դու, արա մտածել եմ, փակի քիչ դրա մարա։ Շնորհակալություն, այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ Շանթի եթերում։